Պաշտպանության հետ կապված ինչ-որ փաստեր, ապացույցներ չուներ։ Տեսախցիկներից մեկը ամեն ինչ արձանագրել է։ Լսի, Արամ, ես ինչ ես, ես քեզ ասացի, որ այդ հաշիվը մեր փակված չի, ու հոլը վրեն էլ վրա դիր եմ դնում։ Դե հիմա ուշադիր ինձ լսի, քեզ նովարած այդ բոլոր օբյեկտների փաստաթղթերով ներկայանում ես։ Ուրա։ Այդ Արամը նույն դավիճն է, որ Բերթու հարիֆը վարմամ գնաց։ Այն, որ ինձ մի քիչ օգնես։ Աղբեր, էլի չօգնեմ։ Ինչ կար չկար ասեցի։ Աղբեր ջան, ցավը տարեմ, դու դրա տունն էլ գիտես, այն փինաչի հորն էլ գիտես, այն քորմորն էլ, էլ չեմ ասում, այն լրագրող է, ինչ է դրա աղբուրը։ Այ, դու լավ հիշացրել, լսի։ Բայց ասեմ իմանաս, աղբեր, դրա ձեռը հիմա փող չկա, այդ ո՞նց ես գցելու։ Լսի, թե ինչ եմ անելու, դա ես լավ գիտեմ։ Ես մենակ մենք իչ մորադից եմ ոշտնում, թե չէ մնացածը հեջ։ Բայց ասեմ քեզ, աղբեր, են ալիկից էլ զգուշերի, արա շատ գժոտ դիպա։ Էդ ովա։ Էդի են տղենը, որ տղերքին գլխին տավեց ու փողերը տարավ, բա։ Ուզ են ասում էլի, որ թշնամին տնից չլնի։ Աղբեր, էդ ո՞վ նկատի ունես։ Սաղին։ Այն շատ նստանք, հան կարլ են աղբերի, ուշա ես գնամ, ես թզբեք, ա։ Բո ինչ լավն է, կարող է աղբուրդ նվեր տաս։ Որձը կանենք հետը։ Հա, հացից, ա։ Բիլյարդի շարը։ Որա տես, ստեղ է բիլյարդի շարը։ Լավ աղբեր, ավել պակաս, կներես սրա համար։ Գնա, ակում, գնա։ Արեի, սիճաշտո երե ինչ Բարով վայել ես, Հակոբ։ Հաջող աղբեր։ Ցնդած բիձա։ Լսի, սաղ տղեքին ավքի, ավքի իրար գնուխ ես գիշեր մի քան ուղությամբ վրենք տալու, եղավ։ Давай. Ինչը։ Ինչ բայսակա։ Ես որտեղից։ Հալա, հալա։ Լսի, դու ով ես, հա, լրատ է իստեղից։ Ես տան մեջ գործմորդ չունես, գնա գործելուվը զբաղվի։ Չհասկացանք։ Ինչ ես այդ սիրունի քիթը քեզ չվերաբերող գործերի մեջ խրում։ Ինչ եք վիրավորում, պարոն Աղասյան։ Ես իմ քիթը ոչ միտեղ չեմ խոթում։ Ես ընդամենը հարցրեցի, թե որտեղից է ձեզ մոտ հայտնվել այս պայուսակը։ Դրադեղի, գնա գործիր։ Է, դու էիր պակար, սրան այի։ Ես, լավ, հիմա ես չեմ նման մերդ, ես որտե պահեմ, որ մերի աչքը չտեն, արելը բարձրանա վերև տենամ ինչ անում։ Բալավ, ես ես փողերը որտե պահեմ, աստված, հարա որտե պահեմ, որ հետ անուն հանգարծ տունը մաքրելուց, չգա գտնի միլիոններս։ Ասանուն ջան, ինչ որ բան է եղել։ Մերի, ես չգիտեմ, պապա դուրս եկավ ու եկավ այն նույն պայուսակով, որը որ ալիքներ բերել։ Անո ջան, եթե հնարավոր չի, հաստատ դու մի բան խառնում ես։ Մերի, հաստատ նույննա։ Անո, այդ պայուսակից ցանկացած խանութից կարելի է գնել։ Ասում ես, պապան չասաց, որ էր գնում։
Մերի, ես չգիտեմ ինքը ինչ չի ասում ուրագնում։ Լավ, Անո ջան, ես դեռ մի երկու տեղ ունեմ մտնելու, հետո կգամ տուն կտեսնենք այդ ինչի արել Հակոբը։ Լավ։ Այստեղ կանգնի, լավ։ Աբրամյանի հետ զգուշա պետք լինել։ Ինքը արտաքինից բարի ու հոգատար մարդ է երևում, բայց դա իհարկե այդպես չի։ Հակառակ դեպքում բոլորն իրանից այդ աստիճան չէին վախենա։ Աբրամյանից նույնիսկ Մուրադն է զգուշանում, իսկ դա նշանակում է, որ Ռաֆոյի արտաքինի տակ բավականին դաժան ազնվություն է թաքնված։ Դավիթն նորը իզուր այդպիսի բան արեց, չէր կարելի։ Դավիթը մի կողմից խանդի տեսարան սարքեց, պապան էլ մյուս կողմից իր հիմար խոսակցություններով։ Աբրահամյանը Կարլենին իհարկե ճանաչում է, ու իհարկե տղյակա ոսկե դղյակի թարանի մասին։ Աստված իմ, մնում էր, որ Ռաֆոն իմանար, որ ոսկե դղյակի գործին ես էլ իմ մասնակցությունն եմ ունեցել։ Ստեղ էլ լավ չի, այսի չանեմ, այսից վիճակարը, ես եկայիրի կարգանի տանդ մեջ, մարդ իրա սեպական բուճախը չունեն արա իրա հալալ քրդինքով աշխատած փողը պահի, ինչ անեմ ես չէ, ստեղ լավ չի։ Աբրամյանի վերաբերմունքը փոխվել է, ու դա շատ վատ է։ Դա նշանակում է, որ ինքը առաջվա պես էլ ինձ թիկունք չի կանգնելու։ Իսկ էդ իր հերթին նշանակում է, որ Ռաֆո գրուպի ներսում իմ թշնամիներն ակտիվանալու են, ու առաջին հերթին հենց Նազարյան Ռուդոլֆը։ Հետաքրքիրը, Անուն էդ ինչ պայուսակի մասին էր ասում։ Հակոբը կարա տեղը հանգիստ նստի։ Աստված իմ, ինչքան մեծանում այնքան անտանելի է դառնում, անտանելի ու անկանխատեսելի։ Լավ, կհասնեմ տուն, կպարզեմ, թե այդ ինչ պայուսակա։ Հե աղբեր, այսօր ստեղ եմ քնելա, ես ինչի երջանկությունը, վայ աստված։ Անջան, սա կբարձրացնեմ սենյակ, լավ բարի։ Ես ինչ լավ բանափողը հիմարդ,
Սաղցաներս քաշեց ու տարավ։ Հանա դե լավ բանա, ինչ ուզում ես ասա Հակոբ տղա, լավ բանա փողը, հիվանդին լավացնում ա, գեշի սիրունացնում ա, են անխելքին էլ, խելոք հասնում էլ, որ մեկն ասեմ Աղբեր ջան։ Այ Աղբերս ինչ լավ եղավ Հակոբ տղա, մի գնդակով երկու նապաստակ խփեցինք, հապա ոնց են հարիֆի փողերի ինձանու վարեցի, են կարլերին էլ կսի տվինք Դավիթի վրա թող հարցրել ուծի, բա ոնց, հա Հակոբ ջան, հետենց էլ կանենք, ուրեմն սենց Աբրահամյանը կդառնա փեսես, հապա ոնց դրանից լավ թեկնածու չկա, կարլենն էլ կա չկա, այսօր գիշեր կռիվը կսկսի, թող այդ արավի հարցրել ուծի, ես դրախ կյանքս կերավ էլի։ Աղջյանը, ես ինչ ես անում ես։ Բարոն Աղասյան, մեին ասեց, որ իր գնումների փաթեթը ննջարան բարձացնեմ։ Հա, էլի բանմանը առնել տվել, հա։ Արա մի օր չեղավ, իրա հոր համար մի հատ կարգին բան առներ, ոչինչ, ոչինչ, ես տղեն արդեն ոչ մի բանի կարիք չի զգում, ես տղու ձեռը արդեն քարի տակը չի, ինչ ուզենամ կունենամ։ Սպասեք, թե ել ես ամոնից մությանի կարեց իշանչումնա։ Էդգար ջան, գործերդ ոնց են։ Լավ են պապ, ամեն բան նորմալ է։ Դավիթս այսօր էլ չեկավ։ Բամ, Դավիթ հիմա շատ զբաղված է։ Եա, այնքան զբաղված է, որ միատ չէր զանգում, հա։ Հա պապ, Դավիթ հիմա շատ զբաղված է։ Դու ինչ ա, այս երկու օրը աղբորիցդ տեղյակ ես, հա։ Չէ, տեղյակ չեմ, չեմ տեսել, բայց գիտեմ, որ Դավիթը հիմա անգամ քիթ քորելու ժամանակ չունի։ Քիթ քորելու ժամանակ կարող է չունենա, բայց ծնողներին տեսնելու ժամանակ միշտ էլ պետք է գտնի Էդգար։ Ոհան պետք չի, եթե Էդգարս ասում է, որ Դավիթը զբաղված է, ուրեմն իրոք զբաղված է, պետք չի։ Հա ինչ արիր, դարեք սաղ պատրաս պասըմ են Խասրովիչ, ինչ ենք անում։ Ուրեմն ուշադիր լսի, վրեք տալի բոլոր ուղություններով, հա, այս դրանց հասցեներն, տղեքին բաժանում ես խմբերի, այս մեկը Արամի հորական տան հասցենը, իսկ մնացածը իր ընկերների։ Պարզ է Խոսեովիչ, երբ ենք արձակում։ Լա, լուսադեմին լավ կլնի, լսի, Սավի աշկի այդ վաղտ կպած կլնի էլի։ Աշկից վրա։ Լսի, տղեքը հոգեցություն չեն անում։ Չէ Խոսեովիչ, դու հանգիստ էլի, ուրեմն ասում ես այս մեկը այդ Արամի հորական տունն է, հա։ Հա, ես այդ Արամի վրա ատամ ունեմ։ Ով է Սարա, Խոսեովիչը որտե՞ղ ես գիտես։ Ես այ ուրոտ, այդ Արայի համար լեզուդ քոչից կտրելու եմ։ Ես այդ Արամի հետ իմ հաշիվներ ունեմ, չնայած տղեկն իր վրա ատամն է։ Ո՞ւմ շնեն եք, արա, ո՞ւմ շունն ես դու։ Այ աղբյուրի ես տենց ասում։ Լսի, արա, դու Կարլենի շունն ես, չէ՞, դուրեմն Կարլենին ասում ես, որ այդ բիծուն բաստուն է, եթե չէ գալու եմ այդ սաղիդ ոտերիս տակ առնեմ։ Լսի աղբորդես, Արունը դիերում ազգում եմ, հասկանում եմ, բայց արի կնի դու լաուրին վեկալքո վրա էլի, դրան ու իր աղջկան կվերես մոտս, ես գիտեմ ինչ անում, իսկ մնացածին ջարդում եք, ուղղակի ջարդում եք, մեծ ու փոքր չեք նայում, հասկանում ես, ուղղակի ջարդում եք։ Հասկացա Խոսեովիչ, ինչ պետք է կանեք։ Մերսի տգին Լաուրա։ Խնդրեմ։ Ես արդեն գնամ Մարինեին պարկացնեմ։ Հա Մարի ջան, վերջացրիր ջանուկ, դե գնացինք։ Եփոմու, ես երեխին դրեր։ Չէ, չէ, պետք չի։
Надо бы проверить, что снаружи. Ты гин, Лаура. Есть мят тангох, кэд на эмгам. Üyücen çaykan. Aram na. Tes nesin çaygalı jamı zangını? Aram. Sako yes adamı mihat eğe muvarkel bayc anhangistem. Ari du kapfi adamı et toh hasen asi kişi gine iran asi. İnç eğe vur. Sako vur asum em uremen petka. Çaya gides kıyam asum. Yete petka zangem halik ne tobe. Ալիկը չի գա նեղացածը։ Դա հասկացա։ Ինչ-որ բան ա եղել, պիտի գնար։ Հա, լույս հիմա պիտի գնամ։ Բայց դուք ձեզ խելոք եք, չէ՞ պահելու։ Հիմա ինձ ասա, տղուս ասան, թե քեզ ասան։ Լավ, գնա։ Զգուշ կգնես։ Да, брат, говори. Адам, ничего это. Арам асыз гаметэнси. Да пока все тут спокойно. Потенчика он гаскаца, может быть нападение. Я тут один, Машечка. Ампери, ампери, Адам. Я сима галисан. У меня каса вагас, хули мана мурган. Я... Ակաբոլինը էլ ուսլողբոտ։ Պապա։ Կել խմի կև առաշան ունակ, աշխարը խալի է ոտիտ, ոտիտ։ Պապա։ Կտար, ինչ ուցավը տանը։ Կարես թե հետ նորմալ խմես։ Հավեց, Մերի ջան, իմ խմելու անորմալը որն է, ծավը տանը։ Պապա հատուկ ես անում։ Հակոբի վրա չխոսաս։ Իմ խոսքը դաժը Աբրահամյանն է ականջ դնում։ Այսինքն։ Այսինքն, որ իմ կես բառը ասեցի ու էդ տղեն։ Ինչ նկատի ունես։ Էն նկատի ունեմ, որ էդ տղեն ականջի հետև չգցեց ու արեց։ Ինչ նկատի ունես, ինչ արարավում, դու ինչ գիտես, թե ինչ արել ինքը։ Այն էլ, այն Կարլենին բռնեց, այն երիկամների ծնեց թափ տվեց, ծնեց թափ տվեց։ Ու ես Կարլենը միջև հիմա հազար թումանով մկան ծակի փողա տալի, որ ինչը Աբրամյանի աչքի չեր, աղջիկ չեն։ Պապա, դու ինչ գիտես, ինչ գիտես, ինչ արել Ռաֆան։ Գիտեմ, որ ասում եմ։ Ասանը ջան, ինչ որ բան ա եղել։ Մերի, ես չգիտեմ, ապա դուրս եկավ ու եթե կավ այն նույն պայուսակով իմ որևոր ալիքն են բերել։ Պապա, ինչ ես արել։ Ես։ Հա, դու։ Ոչ մի բան ցավը տանեմ, ինչ պետք է արեի։ Պապա, ճիշտն ասա, ինչ ես արել, ուր էր գնացել ցերեկը։ Ցերեկը, այսօր։ Հա, այսօր, պապա։ Սելասեմ ինչ ասում, ինչ բալա ճան, գնացել է մակուրոց շնչնում, ինչ է չի կարել է։ Ուղակի որպես կանոնք ու այդ մակուրոց շնչել է ինձ վրա շատ թանկ անստում։ Չէ, չէ բալա ճան, այս անգամ ճիշտ հակառակն է։ Պապա, խոսա, ինչ ես արել, տուն վերադառնալուց այդ ինչ պայուսակ էր ձեռքիդ։ Վայ դու։ Անոնստեղ կապ չունի։ Ոնց թե կապ չունի։ Ճիշտ ասա,
Կարլենին ես հանդիպել։ Դու ի՞նչ ցավդ տոնեմ, ի՞նչ Կարլեն, ի՞նչ հանդիպում ես, ի՞նչ ես ասում։ Աննա ջան քնեց երեխան։ Հա, մեր քնեց։ Արի, սարի աղջիկ, արի ստիպե։ Արի լտինը ի՞նչ ես ասում, լսի, ես ի՞նչ սուտ պարաշտեր ես գցել ես տան մեջ, հա՞։ Դու երբ ես թարգելու սուտ խոսալդ։ Ես։ Բաչ են գետ պետը, տեսել ես այդ կինոն։ Ես ու չեմ խոսել։ Հայքո, արա, մարդ, մարդ չկարանա իր տան մեջ հանգիս ելու մուտանի։ Անո, պապա, ինչ ես անում։ Դու լավ եմ անում, թող իր տեղն ու չափ դիմանա։ Անո, անո, անո ջան, ուշադրություն մի դարձրու, ճանաչում ես Հակոբին։ Մերի, Հակոբ ասում էր, որ Դավիթի հարցերը Կարլինի ձեռքով է լուծելու։ Ես ինչ ես արել, ճիշտ ասա, ինչ ես արել, ես գիտեմ, որ դու հանդիպել ես Կարլինին։ Մամ, ասա բանես, գնայք պարկինգ, ինչ է պապան արդեն նստած տեղը քնում, ճիշտ ես ասում, արդեն ուշ է, Օհան, հա, հետո ինչ եղավ, Էդգար, հա, ինչ եղավ, պապ Դե, ինչ որ նայում ենք, վերջ ինչ եղավ։ Պապ, դու որ հաստատ ոչ մի բան չեր նայում։ Ու ոնց որ միշտ քեսից արդեն քնած էր։ Վերկաց։ Վերկաց, Օհան ջան, արդեն ուշ է, քեզ մի տանջի, վերկաց գնանք պարկեր։ Հա, ասմիկ ջան, ես ու չէի քնել, աչքիս մի րոպե։ Գիտեմ, գիտեմ, վերկաց, վերկաց, ուշ է արդեն։ Էդգար ջան, դու էլ պարկի։ Հա, մամ, պարկի։ Особенно человека против Бога. Пару
ինչքան կարելի ասել, որ տնից դուրս ես գալիս, բանալին հետդ վերցրու։ Հանգստացի։ Մարդը դուրա։ Հայդ եմ աղջի, մարդը դուրա։ Բայսուսը բարի է լավարա։ Բաս դրա վերան։ Ուրա մարդը։ Մի բանը ես արա ձերը գտրի թապով։ Հանգստաց ձերսի ձերը գտրի նը։ Գավադան ձերը։ Հալուս։ Սակո։ Լույս։ Խոսա, լույս խոսա։ Խոսա։ Oh, my God.